Երեկվանից համացանցում տարածվել է Սուպերսակոյի եւ Օքսի Ավտալյանի լուսանկարները, որոնցում նրանք հարսանի կերպարներում են։ Համացանցային շատ օգտատերը շտապել են շնորհավորել Զույգին նրանց ամուսնության արդիվ, բայց այս կադրերը նայելիս ակնհայտ է, որ նրանք պարզապես միասին աշխատանք են ներկայացնում։ Նրանք լուսանկարները հրապարակել են իրենց սոցցանցերում, սակայն ոչ մի մեկնաբանություն չեն արել, փորձելով ինտրիգ պահել։ Երկեթ Սարոն նույնիսկ լուսանկարեր հրապարակել ստորի հատվածում և գրել՝ «Բախտավոր լինեք»։ Նշենք, որ զուգերքերի հարցում Սուպերսակոն մեծ հաջողություններ ունի, նրա և Սպիտակցի Հայկոյ միկնաերքը միջազգային հիթ էր դարձել, հավաքելով 196 միլիոն դիտում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։